Лаванда, горная лаванда, наших встреч с тобой, синие цветы. Лаванда, горная лаванда, сколько лет прошло, но помним я и ты. Պարզվում է, 1980-ականների կեսերի ամենահայտնի հիթերից մեկի հիմքում մեկ այլ ուրիշ հիթ է։ Քչերը գիտեն, որ Լեոնարդ Կոհենի հանրահայտ Dance Me to the End of Love երգը մի փոքր ձևափոխելիս կարող ենք ստանալ Լավանդան։ Ո՞վ է ումից գողացել, Մաթեյ Կոհենից թե հակառակը։ Եկեք պարզենք։ Մանղալներով, հարմարավետ սեղանով և աթոռներով, լողավազանը, ջագուզիով և կրակներով, արևապաշտպան հովանոցներով և շիզլոնգներով, երեխաների համար նախատեսված ակտիվ խաղերը, այդ թվում ջրային, առավել արդյունավետ և առողջարար են դարձնում նրանց ժամանցը։ Գեղեցիկ և հարմարավետ այս առանձնատան մոտակայքում են լավագույն աուտլետներն ու կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն ու միայն Գարիկի մոտ, տեղերն ամրագրեք նախապես։ Так, наша задача. Привет, Надя, рада. Как слышишь? Взаимно. Озвучить не будем, сколько нам лет. Дайте как абсолютно. Я без твоих песен? Очень трудно в этом бизнесе, где большое напряжение, сохранить дружеские отношения. Вообще редкостная страда, чтобы 30 лет скоро, как мы вот познакомились, подружились, 30 лет 30 прошли, лет. Мы остались прекрасными друзьями. 1985 թվականներ, խորհրդային ժողովուրդը հասցրել էր հոգնել կոմունիստական երգերից և ավելի շատ նախընտրում էր արտասահմանյան երաժշտություն։ Մերձբալթյան արտիստներին խորհրդային հանդիսատեսը շատ ջերմ էր ընդունում, նրանք կարծես արտասահմանցիներ լինեին։ Երգիչ Յակ Յոլան բավական ճանաչված և սիրված էր, նա կատարում էր անվանի շատ կոմպոզիտորների երգեր, այդ թվում Ռայմոնդ Պաուլսի։ Երիտասարդ կոմպոզիտոր Վլադիմիր Մատեցկու «Լավանդան» նրա սրտով չէր։ Այդուհանդերձ նա համաձայնում է կատարել երգը, քանի որ ընդունված էր ամանորի գիշերը հանդիսատեսի դատին հանձնել բոլորովին նոր երգեր։ Յակ Յոլայի հետ երգը կատարում էր նաև խորհրդային միության ժողովրդական արտիստ Ուկրաինայի հերոս Սոֆիա Ռոտարուն, ով այդ ժամանակ ավելի ճանաչված էր իր հայրենասիրական և ժողովրդական երգերով։ Կառավարական բոլոր համերգներում Ռոտարուն բարձր էր պահում խորհրդային միության պատիվը, սակայն որպես արտիստ հասկանում էր, որ իր կարիերան թարմության կարիք ունի։ Ինչպես է գրվել Լավանդան։ 1985 թվականին կենտրոնական հեռուստատեսության խմբագիրը դիմում է երիտասարդ կոմպոզիտոր Վլադիմիր Մատեցկոն լիրիկական երգ գրելու առաջարկով։ Կոմպոզիտորը պատվերով երգ գրելու մեծ փորձ չուներ։ Նա արագ հորինում է կրկներքը, որում պատկերացնում է շատերին անծանոթ Լավանդա բառը։ Համահունչ տողեր գրելու առաջարկով կոմպոզիտորը դիմում է հայտնի բանաստեղծ Իգոր Շաֆերանին։ Երբ երաժշտությունը պատրաստ էր, կոմպոզիտորը այն ներկայացնում է բանաստեղծին։ Շաֆերանը հրաժարվում է տողեր գրելուց, մեկնաբանելով, որ ստացվելու է քաղցր և ծեծված թեմայով մի երգ։ Մատեցկին չի հանձնվում։ Դիմում է Միխայել Շաբրովին, որի հետ արդեն համագործակցության առիթ ունեցել էր։ Շաբրովը ոչ միայն համաձայնում է, այլև խոստովանում, որ մինչ այդ գաղափար չուներ, թե ինչ է Լավանդան, նույնիսկ մտածել է, թե դա մոծակների դեմ ինչ-որ հեղուկ է։ Հետո է հասկացել, որ խոսքը վայրի բուժիչ բույսի մասին է։ Мне позвонила редактор телевидения Алла Дмитриева. Она мне предложила написать песню для Яка Йолы и Софии Ротар. Яка Йолу я знал в тот момент, мы уже с ним работали, уже были песни. Я жду почта. А Софию Ротару я не знал. Я позвонил Игорю Шаферану. Он невероятно меня раскритиковал. Вов, ну что ты, вот Лаванда, это какое-то мыльное ощущение, какое-то парфюмерное. Я не хочу делать эту песню. И я сделал музыку, дал Мише Шаброву. Я написал стихи и сказал: Володь, по стихам, по тем временам, эта песня дальше какого-нибудь ресторана не уйдет. Я приехал в Останкино на 12 этаж, где размещалась музыкальная редакция. Через несколько минут в комнату вошли Соня и Толя. Это София Ротару и Анатолий Евдокименко, ее муж. В Останкино шла съемка финальной песни года.
ко мне подошла Алла Николаевна Дмитриева, Алла Дмитриева, правильно? И говорит: Соня, есть классный молодой композитор, и он хочет показать тебе свою новую песню. Я говорю, после концерта, я помню, точно помню. Ой-ой-ой. Да-да-да. После концерта мы поднялись к ней. В редакции. Это было на 12 этаже. На 12 этаже. Вот, я точно теперь помню. Теперь смотри, это абсолютно новая история. Абсолютно. Да, это точно. Поскольку я не знал о том, что все Алла Дмитриева так красиво сделала. Она нас познакомила, я всегда ее с благодарностью вспоминаю, потому что мы зашли, он включил, фонограмма была, да, пленка. Да, уже была пленка. Ты пропел, да, мелодию? Да. Горная Лапланда, наших встреч с тобой. И скажу честно, я была поражена. Мы договорились на второй день записать эту песню. Я почти всю ночь не спала. Все лаванда и лаванда, лаванда. Вот так началась наша творческая. Ты была успешная. в шубе. Вот в чем ты была в Чернобурке, в короткой. Может быть. Я помню, Толик был в куртке в какой-то. Я помню Толик. И Толик вел себя очень сдержанно, я помню. То есть ты так веселая была, села на стол. Так и я горела вся. Это была Ротару. Это была я в этих песнях. Наверное, я давно ждала встречи с ним. Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ և կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ, ընտանիքների, ընկերների և զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707-777-71 կամ այցելեք garikimot.com Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Конечно, сразу масса пошли письма, наверное, к Володе тоже. Француз, но поляк по происхождению, умирая от рака, его делали операцию в Израиле. Так вот, ему поставили проигрыватель на стуле. И он день и ночь, не понимая ни слова, слушал лаванду. Михаил Шаброва խոստովանել է, որ տեքստը հեշտ չի տրվել. Բանաստեղծությունը ծնվել է պատահաբար. Շաբրովը արտասահմանից վերադառնալիս մի քանի գիրք էր բերում իր հետ. Դրանցից մեկում գտնում է տողեր լավանդա բույսի մասին. Շուտով ծնվում են «Նաших встреч с тобой» «Синие цветы» տողերը. Կարճ ժամանակ անց երգը պատրաստ էր. Իգոր Իվանովը նկարահանման հրապարակում անտուրաժով էր զբաղված։ Ռոմանտիկ միջավայր ստեղծելու համար արագորեն կառուցվում են փոքրիկ տաղավար, բիսեդկա։ Սոֆիա Ռոտարոն նկարահանումների ժամանակ շատ լարված էր։ Ասում են, նյարդերը հանգստացնելու համար երգչուհին նույնիսկ մի փոքր ալկոհոլ են առաջարկել։ Երևի թե դա էր պատճառը, որ կադրում նա սիրահարված հայացքով նայում էր Յակ Յոլայի ուղղությամբ։ Պրեմիերայից հետո ելքը դառնում է երիտասարդ սրտերի սիրո օրհներգը, իսկ Ռոտարոյի համար նոր համագործակցության սկիզբ՝ տաղանդաշատ կոմպոզիտոր Վլադիմիր Մատեցկու և բանաստեղծ Միխայել Շաբրովի հետ։ Համատեղ նրանք գրում են 50-ից ավելի երգ։ Այսօր Լավանդան Ռոտարոյի երգացանկի անբաժան մասն է։ Հանդիսատեսը շարունակում է վայելել 7 անգամ 35 տարի անց։ Իդեպ Յակ Յոլան այդ մեկ անգամից հետո երբևէ չի անդրադարձել երկին, համարելով այն, Սոֆիա Ռոտարոն խուսափում էր արտասահմանյան հյուրախաղերից մի պարզ պատճառով, որ ուներ անհանգստության առիթ։ Նա վախենում էր, որ արտասահմանցիները նրան կմեղադրեն գրագողության մեջ։ Բանն այն է, որ 1984 թվականին Լավանդայի պրեմիերայից 1 տարի ավելի վաղ կանադացի կոմպոզիտոր Լեոնարդ Կոհենը թողարկել էր իր հեղինակած «Dance Me to the End of Love» երգը, որի երաժշտությունը կասկածելիորեն նման էր Լավանդային։ Գուցե սա պատահականություն էր, գուցե զուգադիպություն, այդուհանդերձ Լավանդան շարունակում է վայելել հանդիսատեսի համընդհանուր սերն ու հարգանքը անգամ մեր օրերում։ Գրագողության, զուգադիպության և պատահականության դեպքերը երաժշտական աշխարհում հազվադեպ երևույթներ չեն։ Նույն հաջողությամբ 1991 թվականի վերջին թողարկված «Show Must Go On» համաշխարհային երգի հիմքում ընկած է հենց նույն Վլադիմիր Մատեցկու «Զալատոյե սերցե» երգը, որը 1988 թվականին 3 տարի ավելի վաղ կատարել է Սոֆիա Ռոտարոն։ Հիմա ինչ է ստացվում, Ֆրեդին էլ է զբաղվել գրագողությամբ։
Սա բոլորը վին այլ երկի պատմություն է, որին կանրադառնամ առաջիկա թողարկումներում։ Իսկ այսօր այսքանը։ Հաղորդման ավարտին շնորհակալություն եմ հայտնում Գարիկին, հրաշալի պայմաններ ստեղծելու նկարահանումների համար և իհարկե վայելելու չքնախ այս միջավայրն ու բնությունը։ Գարիկի մոտ։ Palm Springs-ի հարևանությամբ գտնվող այս շքեղ առանձնատները նախատեսված են նրանց համար, ովքեր գնահատում են լիարժեք հանգիստը։ Տեղեկացնեմ, որ հաղորդումներն այս շրջանում եթեր են հեռարձակվում այլ ձևաչափով, և մենք թողնելով հեռուստատեսային ջերմ նկարահանման հրապարակը հայտնվել ենք բնության գրկում, մեր հաղորդման գործընկեր Գարիկի շնորհիվ։ Առանձնատներն առանձնանում են նորավոջ դիզայնով, հարմարավետությամբ, մաքրությամբ և կոմֆորտով։ Գարիկի մոտ ստեղծված են հանգստի համար նախատեսված լիարժեք պայմաններ, նույնիսկ ամենաբծախնդիր մարդկանց համար։ Վայելեք հանգիստ ընկերներով կամ ընտանիքի անդամներով բնության գրկում անմիջապես լճի ափին։ Ցանկության դեպքում կարող եք զբոսնել նաև նավով։ Ձեր տրամադրության տակ են բացօթյա կինոթատրոնը, լողավազաններն ու ջագուզիները, ինչպես նաև մաղալներն ու խոհանոցային բոլոր պարագաները։ Հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատները նախատեսված են մինչև 20 հոգու համար։ Շոփինգի սիրահարները մոտակայքում կգտնեն լավագույն աուտլետները։ Ինդիո քաղաքից Գարիկի մոտ առանձնատներից ոչ շատ հեռու գտնվում են նաև կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն և միայն Գարիկի մոտ։